մասնակցելու հավաքին ձեզ հետ եւ սրան ի հավելում նաեւ դուք այդ պահին, որ բաժանում եք քարտեզներն ու թխվածքաբլիթները, աշակերտների ներկայությունը, այդպես բոլորի ձեզ մոտ կասկածներ, հարցեր չառաջացրեց, որ տեղում դուք էլ փորձեիք հասկանալ, Դե, տեսեք, ես նախ ասեմ, հա, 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 ավարտեք, ավարտեք։ Եվ երկրորդ հարցը ուզում եմ, եթե այսպես անենք, միանգամից հարցնել նաև, քիչ առաջ դուք նաև այս հանդիպումների ժամանակ էլի անդրադարձաք մարտի 1-ի գործին եւ հայտարարեցիք, որ բացահայտված է եւ Ռոբերտ Քոչարյանն էլ պետք է նստի, ուրիշ տարբերակ չկա։ Մինչեւ այդ էլ նաև անդրադառնում էիք Գագիկ Ծառուկյանի հետախուզման մեջ գտնվող տղային եւ կրկին ասում եք, որ բռնելու եք, բերեք եւ նստացնեք։ Դուք սրան զուգահեռ մշտապես ասում եք, որ իրավական գործընթացներին չեք խառնվում, գործ չունեք եւ որևէ ձև չեք միջամտում։ Արդյոք սա միջամտություն չէ, որ դուք հարթակներից նման հայտարարություններ եք անում։ Առաջին մասով ոչ, որովհետեւ մենք հիմա նաև մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշում ունենք, որտեղ հստակ արձանագրվում է, որ այն ինչ տեղի է ունեցել մարտի 1-ին, տեղի է ունեցել պետության կազմակերպմամբ, եւ սա պետք է արձագանք ստանա։ Ընդհանրապես այդտեղ կա խնդիր, բայց ինչի՞ չեք նստում դուք։ Ընդհանրապես այդտեղ կա խնդիր, բայց կա նաև խնդիր մեկ ուրիշ կողմից։ Մարդիկ ինձնից են պատասխան պահանջում, եւ մարդկանց մոտ տպավորություն է, թե ես կուլիսային պայմանավորվածությունների մեջ ներգրավված ինդուլգենցիաներ եմ բաժանում Ռոբերտ Քոչարյանին, Գագիկ Ծառուկյանին, մեկին մյուսին։ Ես ասում եմ, որ արդարադատությունը պետք է հասնի։ Ի վերջո մարտի 1-ը լավ, ասենք, ու նաև ելույթում ասացի, որ այնտեղ, որտեղ առավել եւս եւ ես անձնական որևէ առնչություն ունեմ, ես կրկնակի, եռակի, քառակի անգամ եմ փորձում ակտիվություն չցուցաբերել, բայց այնուամենայնիվ քաղաքական պատասխանատվությունը մնում է ինձ վրա, եւ հիմա կա մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումը, եւ պետք է այդ որոշումը հասցեագրվի, հնարավոր չի, որովհետեւ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մեր իրավական համակարգի մաս է եւ պետք է մեղավորները պատժվեն։ Եվ բա դուք չէիք ինձ ասում, բանը, ինչի հիման վրա եմ ասում, որ մարտի 1-ը բացահայտված է։ Բացահայտված է, որովհետև քրեական գործում բոլոր նյութերը կան, բոլոր փաստերը կան եւ պարզ է, որ մարտի 1-ը Ռոբերտ Քոչարյանի կողմից կազմակերպված իրադարձություն է այդ ամբողջը եւ պետք է պատասխան տա միանշանակ։ Միանշանակ պետք է, ես չեմ միջամտում, դա որպես քաղաքացի եւ քաղաքացիների ներկայացուցիչ իմ ակնկալիքն է, որ պետք է հասցեագրվի։ Բայց ասենք ինչքան կարելի է, կներեք, դուք ինչ չեք նստում, համեցեք։ Եկեք կգտնենք տեղ։ Մի քիչ նեղ տեղափոխվեք, դուք մի հատ կարաք նույնիսկ այդ բարձը հանեք, եթե տարբերակ կա։ Այսինքն ես ձևակերպում եմ մարդու իրավունքների Եվրոպական դատարանով արձանագրված անհրաժեշտությունը։ Ինչ վերաբերվում է երեկ Ապարանի իրավիճակին, ես ասեմ, որ ի սկզբանե էլ ինձ հետ հուզել է եւ ասեմ նաեւ, որ այն դպրոցները, որի հետ կապված խնդիր կա, դիմում են գրել աշխատանքից ազատման, բայց նաեւ որպեսզի չստացվի, որ մենք պահի տակ, էմոցիայի տակ, ինչ որ հանկարծ որևէ մեկի նկատմամբ անարդար վարվենք, որովհետեւ տարբեր մեկնաբանություններ եղան, տարբեր պարզաբանումներ, մենք հիմա ծառայողական քննություն կիրականացնենք եւ այնտեղ, որտեղ պարզվի, որ ապօրինի հրահանգ ա եղել, միանշանակ կազատվեն։ Այս վերջերս, ընդհանրապես ես ասեմ, որ այս վերջերս դիտորդների հետ մի զրույց եմ ունեցել, ինձ հարց տվին, ասին՝ 8 տարի ա վարչապետ եք, ո՞նց եք խուսափելու վարչական ռեսուրս օգտագործելու մեղադրանքից, եւ ես իրենց ասացի՝ կհավատաք, ես ատում եմ վարչական ռեսուրսը, եւ դա ճշմարտություն է, որովհետեւ այդ թվում այնտեղ, որտեղ կա նմանատիպ երևույթ, դա ինձ հնարավորություն չի տալիս քաղաքացիների հետ ավելի անմիջական շփվել եւ զգալ քաղաքացիների էմոցիաները։ Ես այսօր քաղաքացիների հետ, մարդիկ իրանց տներից իջնում են եւ խոսակցություններ են տեղի ունենում, որոնք ինձ այնքան հուզում են, որ ես նույնիսկ ելույթի ժամանակ չեմ կարողանում հուզմունքս զսպել։ Այսինքն մեր ինչին է պետք վարչական ռեսուրսը։ Եւ էլի ասել եմ եւ ասում եմ, ովքեր վարչական ռեսուրսի կիրառմամբ մարդկանց կմղեն գալ մեր կամ որևէ այլ հավաքի, դա չի կարող մնալ առանց հետևանք։ Ովքեր վարչական ռեսուրսի կիրառմամբ մարդկանց կկանխարգելեն, երկուսն էլ ապօրինի, գալ մեր հավաքի, էլի չի մնա առանց հետևանքի։ Դա միանշանակ է։ Շնորհակալություն։ Ապարանի, ուղղակի ճշտող Ապարանի միջադեպով են դպրոցի տնօրենները ազատվել աշխատանքից։ Չեն ազատվել, դիմում են գրել։ Ես ասել եմ, թող դիմում գրեն եւ գրել են։ Եթե չեմ սխալվում, 4 դպրոցի տնօրեն, ով որ ներկայ, որտեղից աշակերտ ա ներկայ եղել ընդհանրապես, ասել եմ պարզ է, չեմ կարող անգիր հիշեմ։ Ինձ ասել են, որ 4 դպրոցից է, պարզել եմ այն մարմինները, որ կարող են ճշտել, որ դպրոցի երեխեքը եւ ուսուցիչներն են, եւ որը պարզվել է, ասել եմ, որ դիմում գրեն, բայց այդ դիմումները չեն մակագրվի, այսինքն չեն ազատվի իրանք դե յուրե աշխատանքից, որովհետեւ պահի տակ կարող է, հիմա այսօր էլ երեխեք կային, ասացին դասից փախել ենք։ Հիմա հասկանում ենք, չէ, որ ես էլ իրանց հորդո Ուսուցիչները, բան, բոլորը ասում են, որ դասը շուտ են ավարտել։ Հարգելի ազատություն, երկխոսության Հիմա տեսեք, ես էլի եմ ասում։ Իրադրությունը արձանագրված է, բայց որպեսզի չստացվի, որ մենք այսպես կամ սխալ տեղեկատվության կամ բուլինգի արդյունքում մարդկանց աշխատանքից ազատում են, հիմա իրանք շնորհակալ եմ, իրանք դիմում են գրել, համարելով, որ ինչ-որ խնդիր կա։ Հիմա այդ դիմումների մասով կլինեն ծառայողական քննություններ, ծառայական քննություններ։ Այնտեղ, որտեղ կհիմնավորվի, որ տեղի ա ունեցել ապօրինի բան, ընդ որում մենք դա կանենք թափանցիկ, որ հետո չստացվի, որ ինչ-որ բան փորձեցինք ծածկել, փակել։ Նախ ես ասեմ հետևյալը, նախ մենք ոչ միայն չենք հրահանգ տվել, որպեսզի այդպիսի բաներ լինեն, այլև խստորեն հրահանգել ենք բացառել նման երևույթները։ Այսինքն ես հրապարակային եւ բաց եւ թափանցիկ եմ ասել, այստեղ եզրը այն է, որ մարդիկ որոշակի պայմաններում իրավունք չունեն այդ պրոցեսին մասնակցել, բայց նաև մարդկանց չենք կարող մենք այն հատվածներում, որտեղ իրանք եւ իրավունք ունեն եւ ցանկություն ունեն, հիմա չստացվի, որ հակառակ կառավարությունը ասում է, վայ, մեզ հանկարծ չաջակցեք, ես էլ, այսինքն մեզ նաև կարա պրովոկացիան մեզ այդ դաշտ մղեն։ Ես գիծը դնում եմ օրենքի, օրինակ, ուսուցիչը իրավունք ունի քաղաքական ակցիայի, միանշանակ իրավունք ունի, բայց հարցը այն է, հենց դա վարչական ռեսուրսի կիրառմամբ է, թե կամ օրինականության շրջանակներում է, թե ապօրինի է։ Այնտեղ, որտեղ օրենքը չի խախտվել, մարդիկ իրավունք ունեն մասնակցել ցանկացած հավաքի, ինչ հավաքի, որ իրանք ուզում են մասնակցել։ Իսկ այնտեղ, որտեղ օրենքը խախտվել է, կլինի հետևանք։ Հիմա ես պարզ թափանցիկ ասում եմ, մենք կոնկրետ տնօրենները դիմում են գրել, բայց մենք այդ դիմումները չենք մակագրի, այսինքն իրանք չեն ազատվի աշխատանքից, մինչև այն պահը, երբ որ մենք կարձանագրենք ապօրինության փաստ։ Եթե չենք արձանագրի ապօրինության փաստ, այդ մարդիկ կշարունակեն աշխատել։ Եթե առանձին, կարճ ասած, ում գործողություններում ապօրինության փաստ կարձանագրենք, դա կունենա հետևանք։ Որտեղ չի լինի ապօրինության փաստ, բնականաբար հետևանք չի լինի։